Յասմին Արեզա, Մե Աշաղիմ, աստված այն փաստն է, որին որոշել եմ ծառայել։ Սա գրված է Սերվանդոնի փողոցի Մինոթատետրում, այնտեղ, ուր Բն Թալմուդի դասեր էր անցկացնում։ Անհատակ մի սահմանում, որի տարատեսակը գտնում եմ մի այլ նոթատետրում ընդգծված, աստված որպես օրենք։ 1994-ի վերջ Հեղինակների միության կողմից իմ ու մի քանի ուրիշների համար կազմակերպված մի ճամփորդություն Մեա Շեաղիմի թաղերով, որ Երուսաղեմի օրթոդոքս հատվածն է։ Ամեն օրվապես մութն արդեն փակել է դեկտեմբերյան այդ օրը։ Սև հակած տղամարդկանց կերպարանքները արագ անցնում են կողքովս։ Գլուխները ծածկած կանայք սայլակով երեխաներին դեպի մութ անկյունները կորցնում։ Նայում եմ այս բարձր գլխարկներով տղամարդկանց, նրանց վերարկուների տակից թեթևակի դողդղացող ծոպքերին, պարող խոպոպներով երեխաներին, զարդարված մայրիկներին, ու մի աննկարագրելի մելամաղձություն է պատում ինձ։ Այս տիսականացված գոյության մեջ մի բան կա, որը գրգռում է անաստված մի խանդ։ Լքած ամեն տեսակի կապ, այլակողմի հետ, նրանք գիտեն, որ զոհասեղանը, որի առջև ծնկի են գալիս, իրենց իսկ ձեռքի գործն է, վճռած իրենց իսկ լուծը։ Ժամանակի այս ծառաներն ու տերերը, որ ըստ իրենց ցանկության են չափում ժամանակը, հավատքի այս մարդիկ, որ գնում են չգիտեմ թե ուր, դուրս են եկել մեր պաթետիկ կապանքներից, ակնկալիքներից։ Ինչ որ մի պահ մեր խմբի կանանցից մեկն ասում է. «Աստված իմ, ինչ վտանգավոր են սրանք. Ինչ սարսափելի է այսպես ապրել մեր օրերում, մեր ժամանակներում»։ Իհարկե, այստեղ դուք չեք գտնի Թել Ավիվի լողապների փայլփլուն լողացողներին, որ այդչափ զարհուրելի են, նաև կարճ շալվարներով հոլանդացիներին, որ խմբերով դուրս են թափվում ավտոբուսներից, ու նաև ինքները ձեզ, մեր ժամանակների ընտիր մինումուշ, որ այս բարեպաշտ նրբանցքներում չի հաջողվել նույնիսկ իր վերնազգեստը պատշաճ կոչկել։ Հանգստանալու համար մտնում եմ նեոնե նշան ունեցող մի խանութ, որտեղ իրերի խառնակույտից ընտրում եմ մի քիպահ Նաթանի համար։ Տղամարդը ծեր է, նստած իրաթորի եզրին, ու թերթի մի կտոր է կարդում։ Մենք փոխանակում ենք մանրադրամներ, բայց ոչ բառեր։ Նա քիպահը դնում է գզրոցի ցանած մի շականակագույն ծրարի մեջ և անմիջապես շարունակում ընթերցանությունը։ Սերվանդոնի փողոցի իմ նոթատետրերից մեկում գրված է. «Սովորականը բարձր է բացառիկից»։